Հետապրիլյան դիվանագիտական զարգացումներում Վաշինգտոնը ծանրակշիռ դեր ունեցավ, բայց հակամարտության այս փուլում նախընտրեց մնալ որոշակի ստվերում։ Միջնորդական տեսանելի ակտիվությունը փոխանցելով Մոսկվային։ Կարծում եմ շատ հատկանշական է, որ հենց Ռուսաստանի միջամտությամբ, Ռուսաստանի ազդեցությամբ հնարավոր եղավ կանխել հակամարտության ընդլայնումը։ Այդ հարցում Մինսկի խմբի համանախագահները կամ արևմտյան կողմը շատ քիչ դեր են ունեցել։ Արցախյան հակամարտությունը միջազգային պրակտիկայում դրանով էլ բացառիկ է, սա իր բնույթով միջազգային միակ խնդիրն է, որտեղ ռուս-ամերիկյան մրցակցությունը փոխարինում է լիարժեք ու հավասար գործակցությունը։ Russian-American. Սա մի ոլորտ է, որի շուրջ միացյալ նահանգներն ու Ռուսաստանը կարող են շատ սերտ համագործակցել։ Նախագահ Թրամփը միանշանակ հայտարարում էր, որ կցանկանար Ռուսաստանի հետ դրական համագործակցության ճանապարհներ գտնել։ Սա կարող է լինել այն ոլորտներից մեկը, որտեղ դրական համագործակցությունը հեշտ է հասնել։ Ամերիկյան միջնորդությունը տեսանելի դարձավ մի քանի դրվագներում՝ նախ Վիեննայի հանդիպմանը մայիսին, այնուհետև National Interest պարբերականի այս հոդվածով հոկտեմբերին, որտեղ ասվում էր, որ ամերիկյան տեսադիտարկող գերժամանակակից տեխնիկան հայտնվել է Արցախում ու Ստեփանակերտին տվել սահմանային հետախուզական մեծ առավելություն։ Այս տեխնիկան Ադրբեջանի ակտիվությունը ճնշող գործիք է, իսկ այս փուլում սա հենց այն արդյունքն է, որի մասին խոսում են բոլոր համանախագահները։ Կան սառեցված հակամարտություններ՝ Լեռնային Ղարաբաղ, Ադրբեջան, Հայաստան, որտեղ կարգավորում այսօր լինել չի կարող, քանի որ առաջնորդները դրան պատրաստ չեն, քանի որ կա լարվածություն։ Սա սեպտեմբերին էր, գրեթե նույն ժամանակահատվածն է պետք արտուղարքերի այս հայտարարությունից հետո ադրբեջանական մամուլը, հետո նաև անձան Պալիևը Ջոն Քերին հրապարակավ մեղադրեցին հայամետության մեջ, սպառնալով կասկածի տակ դնել նույնիսկ Ամերիկայի միջնորդական անաչառությունը, եթե Վաշինգտոնը նախագահի մակարդակով չհերքի Քերիի խոսքը, հերքում չեղավ։ Այժմ մենք նոր վարչակազմ ունենք, բայց հավատացնում եմ, մեր քաղաքականությունն անփոփոխ է։ Եվ սա շարունակեց նոր վարչակազմը Ադրբեջանին սանձելը, իրավիճակը կայունացնելը և հետո բանակցությունը խթանելը ընդհանուր նպատակ է։ Ագրեսիայից 1 տարի անց առ այսօր Վաշինգտոնը հետևողականորեն պնդում է Վիեննայի օրակարգի իրագործման կարևորությունը, իսկ սա հանդիպում էր, ուր Ալիևին ուժով էին բերել, և որի արդյունքները Բաքուն առ այսօր փորձում է չեղարկել, ավելի բացահայտ հակադրվելով Վաշինգտոնի դիրքորոշմանը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։